Այն օրվանից, երբ հայտարարեցին արտակարգ իրավիճակ և մենք պետք է դպրոց չգնայինք, մեր սիրելի ուսուցիչները շատ արագ անցան գործի։ Պատրաստեցին շատ հետաքրքիր տեսանյութեր և մարտահրավեր նետեցին բոլորին։ Ցուցադրեցին իրենց այգիները, պատմեցին, թե ինչպես պետք է խնամենք բույսերը, ծառերը, ծաղիկները։ Ցույց տվեցին, թե ինչպես սածիլներ ստանանք և տեղափոխենք դրանք հողի մեջ։ Մարտահրավերը սովորողներն ընդունեցին սիրով, նրանք նույնպես տարբեր տեսանյութերի միջոցով ներկայացրեցին իրենց այգիները։ Պարզվում է, որ սեբաստացիների մեծ մասն ունի այգի և զբաղվում է դրանց խնամքով։ Ուրախալի և հաճելի է այդ փաստը արձանագրելը։ Միգուցե արտակարգ իրավիճակի լավ կողմն էլ այն էր, որ մենք բացահայտեցինք մեր ուսուցիչներին ու սովորողներին, տեսանք նրանց այգիներն ու խնամած բույսերը։ Դե ինչ, իսկական սեբաստացին հենց այսպիսին է լինում։ Ուժեղ, արագ կողմնորոշվող և ոչնչից չվախեցող։ Փոքրիկ սեբաստացի Աստղիկը պատմում է, թե ինչպես են բակտերիաները վախենում օճառից։ Ես Աստղիկ Մեղրունին եմ և ես ձեր համար փորձ կանեմ, որը ցույց է տալիս, ինչ կարևոր է ձեռքերը լվանալ, որ վիրուսներից և բակտերիաներից պաշտպանվենք։ Մեզ պետք է ջուր, սև պղպեղ և այստեղ էլ օճառ։ Նայեք, մատս մտցնում եմ վիրուսների մեջ և վիրուսները կպան ձեռքիս։ Մաքրում ենք և օճառի մեջ ենք մտցնում մեր ձեռքը, իբր տելևանում ենք և մտցնում ենք վիրուսների մեջ։ Տեսեք փախանեզնից։ Ձեռքերը լավ լվացեք, որ վիրուսներն ու բակտերիաները չգան։ Ստեսություն։ Միան իր խոհարարական ցնցություններն է ներկայացնում բոլորին։ Բարև ձեզ, Դիա Մկրտչյանն է։ Այսօր մենք կպատրաստենք միջնգի գաթան։ Մեզ անհրաժեշտ է ալյուր, պատառաքաղ, ափսե, սնդբաներ, Պոպոկանեպ, ինչ ուզեք, վանիլին, պեսոպ և կարակ, շաքարակ, և կարակ, բայց շատ դժվար, բոլորը խառնեցինք, ավելացնում ենք ձետ, և նորից խառնում ենք։ Եթե դառնություն եք, կարակ ձեռքով խառնեք։ Օրինակ, մենք տունը չունենք ձեռնոց, դրա համար էլ պատառաքաղով ենք խառնում։ Դե դու պատմիր գաթայի մասին, ես խառնեմ։ Միջնգի գաթան ինչ խորհուրդ ունի։ Միջնգի գաթան խորհուրդ ունի։ Եթե քեզ ընդգնում է, օրինակ, կոճակը, հաջողությունը քոնն է լինելու։ Պետք է բոլորին տաք միջնգի գաթան։ Նույնիսկ կենդանիներին։ Նույնիսկ կենդանիներին կամ հողին։ Այսքանը պատմեց։ Ա, ու մեկ էլ, եթե դուք ուզում եք մեջը մի բան դնեք, կարող եք կոպեկ չդնել, որտև կոպեկը ահագին կեղտոտ է։ Կարող եք դնել կոճակ, լոբի, օրինակ, տենց էլի։ Նախ մենք գտնակը վերցնում ենք և բացում ենք խմորը, բայց մայրիկ արել էր արդեն խմորը, մենք այսօր սարքել ենք մածնող խմոր։ Ահա մենք բացում ենք և լցնում ենք խորիզը։ Հիմա մենք լցնում ենք խորիզը և ափսեով շուր ենք տալիս։ Եվ միացնում ենք ջերոցը 140 աստիճան։ Հիմա մայրիկը միացնում է ջերոցը
140 աստիճան եւ կոճակը դնում ենք թաքուն տեղ, որ ոչ մեկ չտեսնի։ Հիմա ձուն կսում ենք եւ դնում ենք գաթայի թխելու տեղը, որ տանենք ջերոցը դնենք, կարող եք նախշեր անել, սենց էլ անեք, ծաղծկենք, ոնց կուզեք, ձեզ բարի ժամանց, լավ, լավ որ և երջանկություն, տեսություն, հա, վերջում ծույց կտանք, թող թխվի ծույց կտանք, այո, ահա և մեր գաթան, բարյան,